Քույր ես, ոնց ես։ Էս էլ մարդն է, հա։ Էն հեռախոսով որ խոսացել է։ Ինչա։ Պապատ ինձ ասել է։ Պապատ ո՞վ է։ Ալո։ Հա, լսում եմ, լսում։ Պապատ ինձ ինչ պետք է ասել։ Պապատ ինձ քեզ ինչ պետք է ասել։ Մենք ասում ենք, ես ու դու քույր ախպերներ ենք։ Ես պապայի երկրորդ կնոջից եմ։ Մոր եմ քեզի գցել, Ծովապատից։ Լավ չես։ Հələ պապայի անունը հարցրել։ Պապայի անունը ի՞նչ է։ Իմ պապայի Սուրեն, ճիշտ է։ Մի վախեցի, պահիկա։ Քրոջս բալեն։ Էս էլ քեզ։ Ոյ։ Էս սոխը ո՞ր դեր դնի, ծուտը չտանի։ Այ Աստված ջան։ Պապան քեզ միշտ տենց է խարուկում։ Էդ Հուլիա։ Դու ուրիշ ես։ Նստի, նստի տնամ, դու որտեղից ես եկել։ Հաճի քենդից է։ Հաճկենդից։ Ախպերը դա։ Աղջիս ի՞նչ ա բերել։ Մի հատ մամայի, հələ մի հատ մամայի ակնոցներին կապուտ վազի մեջից վեր նկարները չես տամ, տեղի չունի։ Կապուտ ակնոցը ո՞րն ա։ Չէ, վազի մեջից ակնոց դու ինչ համար ես հագնում։ Ես։ Նա տուր էլ։ Քեռի, ո՞նց ես իմացել մեր մասին։ Google-ով поиск տվեցի, էթերի։ Քեռի։ Ջիգարա, տենց մի ասա։ Ջիգարա։ Ես հիշում, ես էլ խոմ դու ես հիշում։ Դու ես, Խադունոկով, հələ նայ։ Ես։ Դու մեսի ես եմ։ Դու ես։ Ես չեմ, ինձ ով ասեց, բա ես գիտես ինչ շորեր եմ հագել։ Դե այն վաղ նեղն է նեղել։ Նեղը չէ նեղել, մերոնք լավ են ապրել։ 66 թվին դու փոքր ես եղել, Ախպեր, չես դու հիշում։ հաստատ սխալ ես եկել, դու կարող Եթե ա սխալ եկած լինեմ, ուրեմն ծաղիկները ձեզ իմ սոխը տվեք, ես գնում եմ։ Մեկա։ Մեր այգու սոխն է, մեր հեշտ էլ ասել ռեկա, հա։ Սոխ ինչ ես բերել։ Սոխ։ Մամա, էլի հարցրա որտեղից ա եղել ինքը։ Դու որտեղից ես։ Ես Հաճի քենդից եմ։ Ասա ոնց ա քեզ Մի հատ գտել։ մի րոպե։ Մամա, այդ մեխակները։ Մի րոպե։ Կենցաղի տան մոտ այսի ֆոտոն։ Հա, ինչ անեմ։ Հաճքանդ, մամ։ Հաճի քենդ, նայ, մազերն կարայ ա կտրած, այն վաղ դու էլ էի այդպես կտրում, ասի կարող է տենց հիշողությունը գա տենց։ Տեղը, Էս ով ա։ Էսի պապին է եղել։ Պապին, ո՞ր պապին։ Պապին 43 թվին բանում էր։ Ո՞ր պապին է։ Պապայի պապան։ Պապայի պապան։ Հա։ Չեմ ճանաչում իրանց։ Դու вообще անջիգար ես, է։ Արա ինչ անջիգար ես, Տատուս ով ա, ես անունը չեմ ինչ ա, տատուս։ Վարյա։ Հա։ Չի։